Բաբկեն Հարությունյան։ Շնորհակալություն։ Պարոն Երիցյան, հետևելով ուրեմն ձեր ելույթին եւ հարց ու պատասխանին, գիտեք, այնպիսի տպավորություն ստացա, որ ասեք, ամեն ինչ լավ է։ Եվ որ այդքան ամեն ինչ լավ է, ինչի ամեն ինչ այսքան վատ։ Այնպես որ խնդրում եւ հորդորում եմ ավելի առարկայական խոսել, որովհետեւ մենք խոսում ենք բանկային համակարգի մասին, վարկային կազմակերպությունների մասին, որոնց դերը ցավոք սրտի մեր կյանքում բավական մեծ է։ Հիմա դուք ավելի շատ շեշտադրումը դնում եք բանկային համակարգի մասով, որովհետեւ այդտեղ կարգավորումները ավելի մեծ են, բայց ուրեմն դուրս է մնում վարկային կազմակերպությունների խնդիրը, ամեն ինչ թողում եք քաղաքացիների վրա, ասում եք, դե թող քաղաքացին կներեք, նայի, տեսնի քանի տոկոս է, քաղաքացին ինքը որոշի այդ վարկը վերցնում է թե չէ։ Բաներեգություն պետությունը ինչի համար է, կենտրոնական բանկը ինչի համար է, ազգային ժողովը ինչի համար է, ու վերջապես ով պետք է այս խնդիրը կարգավորի։ Վարկային կազմակերպությունների զգալի մասը զբաղված են մարդկանց օրենքի առին համապատասխան դասական կասեր կողոպտելով։ Ինչ եք անում այս ուղղությամբ։ Ամեն ինչ իհարկե կարելի է թողել քաղաքացիների հույսին, այ ինչպես ասել, դե եկեք օրենք չընդունենք, թող դուրս գան փողոցում իրենց հարցերը, ասենք լուծեն, կարգավորեն, քաղաքացին մարդեն թող գիտակցեն, գնան անեն։ Ես հորդորում եմ, որպեսզի այս հարցին մեծ ուշադրություն դարձվի, ի վերջո բանկային համակարգը կամ ավելի շուտ կենտրոնական բանկը մեր երկրում քիչ թե շատ համեմատության մեջ կայացած կառույցներից մեկն է, բայց մենք տեսնում ենք, որ վերջի տարիներին որևէ ուրեմն էական փոփոխություն չկա, որևէ քայլ չկա դեպի կայացում, հա։ Այո, մեզ հաջողվել ժամանակին ուրեմն փրկել բանկերին փլուզումից, սնանկացումից, բայց հիմա ամեն ինչ նորից գնում է ավելի հակառակ կողմ, այսինքն մենք գնում ենք նույն կազմակերպությունների կողմից քաղաքացիների թալանին։ Այնպես որ ես ակնկալում եմ, որ այս հարցի հետ կապված դուք կտաք հստակ պատասխան, պլանավորում եք արդյոք վարկային կազմակերպությունների համար սահմանել ուրեմն վարկային տոկոսադրույքի առավելագույն շեմ, թե ոչ, եթե այո, քանի տոկոս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ ցավում եմ, որ ընկալեցիք, որ իմ ելույթը ամեն ինչ լավ է գծի մեջ էր։ Ես խոսեցի փաստերից, խնդիրներից եւ տվեցի լուծումներ։ Նույնն էլ անկկալում եմ հետագա ելույթներից, որպեսզի կլինեն փաստեր եւ այդ փաստերի հիման վրա կլինեն վերլուծական եզրակացումներ եւ կտրվեն առաջարկներ, որոնք հնարավոր է, իրատեսական է եւ բոլորի շահերից բխող որոշումների կարող է բխեցնել։ Հիմա մենք ուշի ուշով սպասում ենք, որպեսզի այդ եկամուտներից կախված վարկավորման խստացումները եւ ազգային ժողովը հետաձգեց այդ քննարկումը, որովհետեւ ամեն խանութ, թեյնիկ եւ ամեն ինչ վաճառումա վարկի միջոցով ուղակի քաղաքացուն առանձնայելու վարկունակությունը, եկամուտները եւ այլն, այդ սահմանափակումները դնելուց հետո, օրինակ, ես հաջորդ քննարկումը ուշի ուշով սպասում եմ, որովհետև այլ խումբա լինելու, որոնք էստեղ ավելի ագրեսիվ, ավելի բարձր քննարկելու են, որ այդ վարկերը հասանելի չեն, այսինքն սահմանափակումներ եք դրել այդ վարկային կազմակերպությունների վրա, որովհետև մենք լուծում ենք մեր այս, այն եւ այն հարցերը։ Հիմա առաջի քայլը արել ենք, լսելով բոլորի այդ դժգոհությունը, դժգոհ մասի, որը ես գոնե թվերով ցույց տվեցի, որ չի գերազանցում առնվազն վարկային կազմակերպությունների մասով էլ այն անձին, ովքեր այդ վարկերը վերցնում են, նորմալ սպասարկում են եւ իրենց խնդիրները լուծում են, կապրենք, կտեսնենք դրա արդյունքում ձեր հարցի պատասխանը դուք էլ կստանաք, ես էլ կստանամ, որովհետեւ գործողությունը արվել է, որոշումները կայացվել են, հետևանքները կտեսնենք, դրանից հետո ես մեր քննարկումը արդեն ոչ թե կլինի տեսակ անոթի մեջ, այլ կլինի առարկայական կոնկրետ օրինակների վրա։ Իսկ կենտրոնական բանկը տոկոսադրույքներ սահմանափակելու լիազորություն, իրավունք չունի, դա օրենքի փոփոխություն է եւ արդեն ազգային ժողովում երրորդ պատգամավորական խմբի նախաձեռնությունն է, որը քննարկվելու այդ տոկոսադրույքների սահմանափակումը, եւ այս անգամ էլ կտեսնենք քննարկումները ուր է գնում։ Նախկին երկու անգամները կարողացել ենք քննարկումների արդյունքում ցույց տալ, որ վարկերի հասանելիությունը շատ ավելի կարևոր է,
ամբողջությամբ քաղաքացիների վրա թողնված չէ, որտեղ սպառողների շահերի պաշտպանության լուրջ կանոնակարգեր կան, և ես հորդորում եմ դրանցով անցնել և օգնել, եթե հասարակական կազմակերպություն եք նաև ներկայացնում ձեր շահառուներին և ձեր շահառուների միջոցով մեր բոլոր քաղաքացիներին, որպեսզի իրազիկ լինեն իրենց իրավունքների, ինստիտուտների վերաբերյալ և կարողանան իրենց գործողություններով պաշտպանել իրենց շահերը և զերծ մնալ ռիսկերից։ Ստեղ հավասարակշռված մոտեցում ապեկ նորից եմ ձեզ ասում, որոշակի ուղղությամբ գնացել ենք հենց ձեր ասած վարկային կազմակերպությունների սահմանափակելու ճանապարհով, տեսնենք ուր է գնում, բայց բաց հարցեր կան, որոնք ևս պետք է լուծենք, եթե ուզում ենք արդյունք ունենալ, և դրանք ես հնչեցրեցի։ Գովազդը պիտի արգելվի, այսպես կոչված թեյնիկի վարկերը պետք է սահմանափակվեն, հակառակ դեպքում անարդար մրցակցությունա լինելու, այդ թանկ միջոցները տեղափոխվելու են մեկից մյուստեղը, և որ ամենակարևորն է, անօրինական, արտասահմանից կառավարվող և ներսից իրանց փողերը դրսից կառավարող անձիկ չպտի կարողանան օնլայն հարթակների միջոցով մարդկանց վարկեր տալ, խրել տոկոսների ու պարտքերի տակ, որոնց հավաքագրումը աստված գիտի ոնց են անում, չգիտեմ ինչ կոլեկտորական ընկերություններ են, որոնք գնան, ես առաջարկում դրանցով զբաղվեք նաև, որ արդար և ազնիվ լինի ձեր պայքարը։